every door was closing on me. You were so far out of reach. Drunk on the night, you got lips like your wine. I got nothing but time for you. Feeling so high on that look in your eyes. I got nothing but time for you. Հանդես կախվածը հանդեսատեսի ազատրնել է, լավ։ Եթե դուք նոս լարված մտուք ժողովուրդն եք լարված, ոչ սենց հավեր սողբանով սենց, յա, հա, բավանց, ոչ չեք կար, այսօր հինչ շապտի ար, սաղ պատրաստը, պաչ, արմյան պաչ է, որից, Ինչեր մերնեն ձեզ, կամորջ այստեն մոտ լարված պան զգված չէ, չէ, ասվա պաշվում նա, ոտցի համսատեսը չխրանա, եթե լարված մտեն, համսատեսը զգաս, պոստեսանի պետ չէ, որձտում էրս է գրապտում ազատիկ եմ հաստակրջով, I'm in love with you.
Bitte die Mama rein. Und? Asim ye pesayin. Ehe merla. Und şuna kırkırma. Und şuna kazasını. Ayo asim ye pesayin. Aşıkı. Մեր միջով սարման թակավորին եւ թագուհու։ Իս թակավորին եւ թագուհու բնականաբար դիմավորել են արքայավայը։ Եվ ուրեմն բոլորը միասին կանգնում էին ողջին։ Բոլոր ծափարձերը ասեն քրամին ու մեր սիրելի նորապսակների, մեր միջով սարման թակավորին եւ թագուհու սաթենը մարտը։ Ալի ոչ վեց է սուր,
ticaretken anklusi sirenlere şatan kentar de sirkin kömer amir kape kar amenasir un ahçik inne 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 mırakta batma çik nankine inne մադրության համար։ Իսկ հիմա, նորապսակներին բարձրաձայն ասում ենք. Համբույ, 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 հանգիր, այսօր հինշաբթի է։ Շնորհակալություն ձեզ, սիրելի նորապսակներ, խնդրեմ կարող եք զբաղեցնել ձեր տերերը։ Սիրելի բարեկամներ, իսկ ես ասեմ, Քամորի թույլտվությամբ երեկոն վարելու եմ ես ձեր խոնարհարար Արման Սահակյանը։ Ասեմ, որ ձեր կողմից կլինեն բազմաթիվ առաջընկալներ, ակտիվ մասնակիցները կստանան մրցանակներ, ամենաակտիվ սեղանը նույնպես կստանա մրցանակ, իսկ ուր է ամենաակտիվ սեղանը, ուր է ամենաակտիվ սեղանը, Ուրախացնի նորդուվին մետը, ծապանությունի համույթի նորդուվին մետ։ Եվ եմ ծապանությունը մրել այլան աշկանակազմին, լոչ պրադակշունին։ Շնորհակալություն սիրելի բարեկամներ, մինչ օրվա կարևորագույն ընկերացներին անցնելը, ես պետք է խնդրեմ, որպեսզի մի պահ կանգնենք, ոտքի հագեք մեր զոհված զինվորների և զոհված ազատամարտիկների հիշատակը, իրենց հետ մեկտեղ մեր բոլորի սանսավորների հիշատակը, որից հետո շարունակենք երեկոն։
Շոմը դասոս է լոգի դարողը զվարեստեն ձեր տերերը։ Իսկ մեզ մնում են այն լծնեն գավատները սիրոխում ենք հայկական ավանդական առաջին կենացը։ Բարով տեսակ ու հենց հիմա պետք է դիմանանք Նորդվենդ ռեստորանային համալիրի հմուտ խորաների ձեռքով պատրաստված հայկական ավանդական ինչը ծափերը չի լսվում։ Sonra kalırsın.
Ma sem
dem ti je zeki. Im srdim kumara sirtako, ama sane me sino. Im okum kumarem ko hoki, kahas dem ti je zeki. Yeah.
իրականում սիրողներին անում էին մեծ իղբարի։ Բանում էին բոլորը դասի չեն նստում, չեն նստում, չեն նստում։ Գարգան է սոր է սոր է սորա, բանը միջ է միջ է միջ է սորա, դիկանում է սանի միանարի Thank you.
che si unì e smettava chi le sale che ci si vena per sbordi comaci che si unì e smettava chi le sale che ci si vena per sbordi un eccio che ti amore possa per forse risponde se ti si venti da sempre un eccio che ti amore possa per forse risponde se ti si venti da sempre. Մեծ սիրո, նորապսակների կողմից տվել մենք մեր շատ սիրելի հոբալին
ծափանությունները բաց են։ Եվ դուք այս կենին կարող եք բացումել երբ որ գծում են ուրապսակների առաջնեկը, իսկ ինչ է լինելու առաջնեկը, տղա թե աղջի։ Տղա եմ աղջի։ Կիմանակ գովազդից հետո։ Շնորհակալություն Հովհան ջան։ Շնորհակալություն նաև իմ երաժիշտ ընկերներին։ Շնորհակալություն։ Սիրելի բարեկամներ, մենք խմել էինք նորապսակների կենով, ասեմ նորապսակները խմեցին ոչ փոխածը իրենց շնորհակալական խոսքը։ Նորապսակները նախ հաճույք շնորհակալություն հայտնեցին ձեր ներկայացման համար, նկարավիչ չփոխվեց։ Հաճույք շնորհակալություն հայտնեցին բարեկամ ընտանիքների համար։ Իսկ ձեր մնում է այն սիրուն ողջունել դրսի ժամանակները, հարազատները, բարեկամները, գլխավորությունը Իսպանիայից ունեն, խնդրում եմ ծափանությունը չորանդեին, ծափերը մարսը։ Ծափանությունը Լուիսի։ Լուիս։ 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 I'm not afraid.
Thank you.
se gubiš mani. Thank you.